Արցախի բարեկամներ, ինչպես գիտեք, Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը հարցազրույց էր տվել գերմանական պարբերականին, Բեռլիներ Զեյթունին, եթե ճիշտ եմ արտասանում պարբերականի անունը, եթե ոչ ներողություն եմ խնդրում, բայց դա կարևոր չի, և անդրադարձել էր Հայաստանն Ադրբեջան հարաբերություններին, մասնավորապես խաղաղության պայմանագրին, ինչպես նաև կոմունիկացիաների վերաբացման և սահմանազատման գործընթացին։ Հաջիևը հույս էր հայտնել և նշել, որ պատմական շանս կա խաղաղության պայմանագիր ստորագրելու, նշել էր, որ իրենք աշխատում են այդ ուղղությամբ և հատկապես կարևորել էր հանգամանքը, որ միջնորդների դերն է ըստեղության չեզոքացվել, կամ ոչ թե չեզոքացվել, այլ երկում պայմանավորություններ նաև նույնպես տեղի են ունենում և ինչը շատ կարևոր էր, մատնանշելով 2022 թվականի դեկտեմբերին Ադրբեջան և Հայաստանի միջև ուղիղ բանակցությունների միջոցով գերիների փոխանակմանը, ինչպես նաև երկու կլիմայի հետ կապված կոնֆերանսների հետ համաձայնությանը, որի պետք է մեկ կոնֆերանս տեղ ունենա Ադրբեջանում, իսկ Հայաստանը միանում է ինչ-որ այդպիսի ինչ-որ մեծ հանձնաժողովի, այս համաձայնությունները Հաջիևը դրական էր կնահատել և նշել, որ պատմական շանս կա Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագիր կնքելու։ Հաջորդիվ Հաջիևը անդրադառնալով սահմանազատման հարցերին նշել էր, որ դա շատ երկարատև պրոցես է և չպետք է ադրբեջանական խաղաղության պայմանագիրը գերի մնա այդ սահմանազատման հարցերին և չստորագրենք միայն այդ պատճառով, բայց այստեղ հարցեր են առաջանում, այո, մի կողմից թերևս տրամաբանական է հնչում, որ եթե կողմերը սպասեն, որպեսզի տեղի ունենա դեմարկացիա, դելիմիտացիա, նոր խաղաղության պայմանագիրը կնքվի, ապա դա կարող է տևել տասնամյակներ, լավագույնի դեպքում 10 տարի օրինակ, հասկանալով, թե ինչպիսի տեխնիկական աշխատանքներ են պետք այդ սահմանազատումը, սահմանակացումը իրականացնելու համար, հաշվի առնելով, որ անգամ բարեկամ պետությունների միջև դա կարող է տարիներ տևել, չնայած թշնամիների միջև հնարավոր ավելի արագացված գործընթացներ իրականացնել, բայց ինչևէ, բայց մյուս կողմից երկրորդ հարցը կա, որ Հայաստանին պետք է առաջինը, երբ կարծում եմ մտահոգում է առաջին հերթին, ապա այդ դեպքում, եթե Հայաստանի գնահատմամբ ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, ապա Ադրբեջան այդ հարցը ո՞նց է լուծվելու, այսինքն մենք խաղաղության պայմանագիրը ստորագրում ենք այն իրողություններում, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում կան ադրբեջանական զորքեր, ջերմուկի բարձունքներում նստած են ադրբեջանցի զինվորականներ, եկեք հիպոթետիկ պատկերացնենք այդ իրավիճակը, ենթադրենք ստորագրեցինք պայմանագիրը, ենթադրենք այդ զորքերը մնացին այն դիրքում, որ ոնց հիմա կան այսօր, ապա կարող ենք ենթադրել, որ օրինակ սահմանազատման և սահմանակազման աշխատանքները արդեն ոչ թե 10 տարում տեղի կունենան, այլ 40-50, որովհետև ձեր ինչին է պետք հստակեցված սահման, դուք գտնվում եք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, դուք ունեք նպաստավոր դիրքեր, բարձունքներ գրաված, վերցված, նստած և ավելի ուժեղ դիրքերից եք հանդես գալիս, քան Հայաստանի Հանրապետությունը։ Կամ երկրորդ հարցը, արդյոք ինչպես եք պատկերացնում խաղաղության պայմանագրի ստորագրելուց հետո սահմանազատումը, եթե տեղ ունենա օրինակ 10 տարի հետո, դուք հետ եք քաշվելու այդ ժամանակ, նոր հետ եք քաշվելու օրինակ, կամ եթե դուք կարծում եք, որ դեռ դուք պետք է առաջ գաք ինչ-որ տեղում, առաջ եք գալու, այսինքն այդ խաղաղության պայմանագրի մեջ ինչ-որ կերպ դա պետք է ներառվի, թե ոչ, սրանք հարցեր են, որոնք պետք է տալ, այդ իհարկե համաձայն լինելով նաև այն մտքի հետ, որ այո, խաղաղության պայմանագիրը չպետք է պատանդ մնա դելիմիտացիայի հարցին, որովհետև եթե դրանով առաջնորդվենք, ինչպես նշեցի, խաղաղության պայմանագիրը առաջիկա 10 տարիների բան չի լինի, չնայած երևի իմ հաղորդումներից մեկի ժամանակ ասել եմ, որ ես այնքան էլ լիահույս չեմ, այնքան էլ չեմ կարծում, որ խաղաղության պայմանագիրը 1-2 տարվա ստորագրվելիք բան է,
ես նման հույսեր առանձնապես չունեմ։ Հույսը նաև որ գոնե կարողանանք խուսափել մեծ պատերազմներից, բախումներից, միայն եւ միայն Հայաստանի դիմադրողականության բարձրացման շնորհիվ, եւ Ադրբեջանը ուղղակի չի գնա այդպիսի գործողությունների, որոնք ավելի կսեն իրավիճակը, զուտ այդպես խաղաղություն կունենանք մենք, այսինքն ոչ թե թղթով եւ պայմանագրով ամրագրված, այլ իրավիճակից դրդված Ադրբեջանը չի գնա գործողությունների, իհարկե ոչ միայն մեր դիմադրողականությունը եւ բանակը խելքի բերելու, այլ նաեւ մեր միջազգային հարաբերությունները բանասավորելու, ավելի խելամիտ դարձնելու եւ գործընկերներ գտնելու եւ նորմալ հարաբերելու շնորհիվ կամ միջոցով նաեւ։ Եվ հաջորդ եւ ամենակարևոր թեման, որին անդրադարձել է Հիքմետ Հաջիևը այդ հարցազրույցում գերմանական պարբերականին տված, վերաբերում է ճանապարհների կոմունիկացիաների ապահովշրջապակմանը, նշելով որ մեզ սխալ են հասկանում, մենք միջանցք ըստեղության չենք ուզում, դա ուղղակի կոմունիկացիա է, կապ մեր էսկլավի հետ, Նախիջևանի հետ, որ Հայաստանը մեզ միջանցք տրամադրելով չի կորցնի սահմանը Իրանի հետ, որ չի կորցնի իր ինքնիշխանությունը, և որևէ խնդիր այդ առումով չկա։ Եվ նա նաև նշել է, որ չնայած դրան նրանք դիտարկում են այլ տարբերակներ ևս, հզորացնում են Բաքու, Թբիլիսի կարս ուղղությունը և նաև Իրանով անցնող այդ միջանցքի տարբերակը։ Սրան, ինչպես գիտեք, Միացյալ Նահանգները ավելի կոշտ արձագանք տվեց և հասկացրեց, որ իր համար այնքան էլ ընդունելի չէ Իրանով այդ կոմունիկացիաների անցկացումը և Իրանին դերակատար դարձնել այդ արևել կարևմուտք կոմունիկացիոն այդ միջանցքային տարբերակում։ Բայց և հենց կարծում եմ նաև սա հաշվի առնելով և նաև բազմաթիվ այլ ֆակտորներ հաշվի առնելով, Հիքմետ Հաջիևը նշել է, որ այնուամենայնիվ իրենք դիտարկում են առայժմ, դեռ դիտարկում են Հայաստանով կոմունիկացիաների անցնելու հնարավորությունը։ Եվ այս ամենը ասելով հանդերձ, Հաջիևը իր խոսքը թեմայի վերաբերյալ իր խոսքը սկսել էր անանով, որ իրենք ակնկալում են, որ Հայաստանը 3 տարի անց իր պարտավորությունները կկատարի և միջանցքը ճանապարհ կտրամադրի Ադրբեջանին դեպի Նախիջևան։ Եվ այստեղ հարցը առաջանում, թե ինչ պարտավորության մասին է խոսում, և եթե նշում է, որ 3 տարի անց Հայաստանը կկատարի իր պարտավորությունը, ակնհայտորեն նկատի ունի 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների մասին, որտեղ 9-րդ կետով Հայաստանը պարտավորվել էր ճանապարհ ապահովշրջապակման կոնտեքստում ճանապարհ տրամադրել, այդ թվում և Հայաստանը, և ոչ միայն Հայաստանը, սա էլ կարևոր է, բայց նաև Հայաստանը, այո, խոստացել է, որ ճանապարհ կտրամադրի Ադրբեջանին, և այն կլինի ռուսների հսկողության ներքո ռուսական սահմանապանների։ Բայց հարց է առաջանում, ուր է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այդ փաստաթղթի որ քանի կետն է իրականացվել, իրողություն դարձել, որ հիմա ակնկալում է ադրբեջանական կողմը, որ Հայաստանը կկատարի իր ստանձնած պարտավորությունները, իսկ ադրբեջանական կողմը իր ստանձնած քանի պարտավորություն է իրականացրել։ Հաջիևը նշել է, որ Ղարաբաղի թեման այլևս չկա, և իրենք դուրս են հանել այդ թեման այլևս։ Եվ եթե դուք նշում եք, որ Ղարաբաղի թեման այլևս դուրս եք հանել, ապա այլ ինչ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին է խոսքը։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով ամրագրված էր Լեռնային Ղարաբաղը, ամրագրված էր Լեռնային Ղարաբաղի հետ Ադրբեջանի շփման գիծը, Լաչինի միջանցքը, գեյների վերադարձ և այլն, և այլն, և այլն։ Եվ այդ որևէ կետ այժմ գոյություն չունի, գրեթե ոչ մի կետ, որը Հայաստանի պարտավորությունը չէր, չի կատարվել, ոչ ռուսների կողմից, ոչ ադրբեջանցիների կողմից։ Հիմա ինչին հղում է անում պարոն Հաջիևը, և ինչ հույսով է ակնկալիքներ ունենում, որ Հայաստանը պետք է իր պարտավորությունը կատարի և ճանապարհ տրամադրի, միջանցք տրամադրի
Ադրբեջանի, որը չի սպառնա Հայաստան-Իրան սահմանին, որը չի սպառնա Հայաստանի ռուսական ինքնիշխանությանը, եւ շատ կարեւոր մի բան եւս, չնայած որ Հիքմետ Հաջիևը նշում է, որ ինքնիշխանությանը չի վնասի, որ դա ուղղակի կոմունիկացիա է դեպի Նախիջևան, Ալիևը բացառապես օրերս պնդում էր, որ Հայաստանով անցնող այդ ճանապարհով Ադրբեջանը պետք է օգտվի անխոչնդոտ, ասել է, թե ավելի ճիշտ ոչ թե անխոչնդոտ, ասել է, որ պետք է մաքսատուրքեր չկիրառվեն այն բեռների համար, որոնք Ադրբեջանից անցնում են դեպի Նախիջևան, եւ նշում են, որ պետք է մաքսազերծվեն, հա, տուրքեր կիրառվեն միայն այն բեռների նկատմամբ, որոնք Նախիջևանից պետք է շարունակեն ճանապարհը դեպի այլ ուղություններով, իսկ Ադրբեջանից դեպի Նախիջևան անցնող բեռները պետք է չմաքսազերծվեն։ Սա ինչ է, եթե ոչ միջանցք։ Հակելի պարոն Հաջիև եւ Իլհամ Ալիև։ Իհարկե, սրանից այն կողմ միջանցք կլինի, եթե միայն կտրես վերցնես ինքդ, իրապետես։ Երբ Հիքմետ Հաջիևը հույս է հայտնում, որ Հայաստանը կկատարի պարտավորություններով կգնա ապաշտպան ճանապարհով, ապա պետք է հասկանա, որ դա առաջին հերթին Հայաստանի Հանրապետության շահերից է բխում, և Հայաստանը հետաքրքրված է, որպեսզի ինքը դուրս չմնա այդ կոմունիկացիոն տարբերակներից, այդ ուղիներից, և հենց խաղաղության խաչմերուկը, որ այդպես նաև դրան է արձագանքել Հիքմետ Հաջիևը, երբ որ խաղաղության խաչմերուկը առաջ է քաշել Հայաստանը, հենց իր շահերից բխելով, և նաև ապաշտպան ճանապարհի ապաշտպան կոնտեքստից է բխեցրել, և ձեզ բազմաթիվ ճանապարհներ է առաջարկել կոմունիկացիայի Նախիջևանի հետ։ Հարց է առաջանում, թե ինչու չեք ընդունում այդ տարբերակները, եթե դուք նշում եք, որ ինքնիշխանությանը և Իրանի սահմանին դա չի խանգարելու, և որևէ կապ չունի մեր պատկերացրած միջանցքի հետ։ Խնդրեմ խաղաղության խաչմերուկը, մենք ցանկացած պահի հայկական կողմը պատրաստ է իրողություն տարձնել, դրա համար պետք է միայն Ադրբեջանի համաձայնությունը, կարելի ասել, և մենք ևս ակնկալում ենք, որ ադրբեջանական կողմը տարածաշրջանում ճանապարհի ապաշտպան կոնտեքստում ռեալ քայլեր կանի, և ոչ թե տարբեր կերպով մանիպուլացնելով, բառախաղի դիմելով կփորձի միջանցք պահանջել Հայաստանի Հանրապետությունից։ Այսքանը, հարգելի բարեկամներ, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, հետևեք մեր թողարկումներին, ցտեսություն, կհանդիպենք։